Sais nashanav, sur khachim sev sur pavetaranavs, yev sev paluis myoronavs yev avura shnoniv, anvam por yev ortvo yev okhuis erpo, ais miev misht yev amityan savitenits, aha. Նարեք ծառայս Աստուծո, եկյալ հերախայութենը իմ մկրտություն։ Մկրտի հանուն Հոր, եւ Օրդվո, եւ Հոգուին Սրտո։ Գնյալ արյան մլու Քրիստոսի իմ ծառայութենը մեղաց։ Ընդունի որդեգություն Հորը երկնավորի, լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար Հոգուին Սրտո։ Մկրտի հանուն Հոր, եւ Օրդվո, եւ Հոգուին Սրտո։ Գնյալ արյան մլու Քրիստոսի իմ ծառայութենը մեղաց։ Ընդունի որդեգություն Հորն երկնավորի, լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար Հոգուին Սրտո։ Որդի Քրիստոս մկրտեցայքս Քրիստոս գեցյալ եք, ալելույա, որդի հայ լուսավորեցաք Սուրբ Հոգին մերտեսցի ձեզ, ալելույա։ Յուղ անուշ անուն Հիսուսի Քրիստոսի, հեղյալի վերակրկնի երկնավոր պարգևած նան ապականության։ Օծումը սրկության եղիցի ձեզ, ի լսելություն աստվածային պատվիրանաց։ Գնիքս անուն Հիսուսի Քրիստոսի, եղիցի ձեզ ոտ անուշահորության, կենաց իկյանս։ Գնիքս անուն Հիսուսի Քրիստոսի, եղիցի ձեզ պահպանություն բերան, և դուր նամուր շրթանց ձերոց։ Ամենայն առաքինի գործոց և վարոց։ Գնիքս աստվածային, սիր ծուրպ աստապես։ Եվ ոգի ուղի նորոքես ձեր իմ հորի։ Մապտտվեք, մազերը բարձացեք, որ ծիտեք։ Գնիքս հանուն Հիսուսի Քրիստոսի, եղիցի ձեզ վահան ամրության, որով կարասցեք ամենային նետս, մուխս չարին շիջությանը։ Մապտտվեք, գնիքս աստվածային ուղես ձեր, խաղաղություն ընդքես ոճալը բաշմիցով, խաղաղություն ընդքես ընդյալը բաշմիցով։ Աստված խոսեցավի բարձահանց լավարուկ բնակիչ երկրի, որ եկն և պրգյած ամենային արարած, զիզանունդ յարն կարթասուկ և դուք որդնությունի բարձուս։ Որդնեսցի և սրպեսցի խաչս այս նաև Սուրբ Խաչիս անվան Հոր եւ Օրդվո եւ Հոգուին Սրտո։ Որդնեսցի եւ սրբեսցի խաչիս այս նշանավ Սուրբ Խաչիս անվան Հոր եւ Օրդվո եւ Հոգուին Սրտո։ Որդնեսցի եւ սրբեսցի խաչիս այս նշանավ Սուրբ Խաչիս անվան Հոր եւ Օրդվո եւ Հոգուին Սրտո։ Այժմ եւ միշտ եւ ամենայնս ամենից ամենից բարձր։ Օրդնյալ ես բարեկամով Աստված
որ զգեցուցեր ծառային տուն, հանդերձ փրկության եւ պատմության ուրախության։ Եվ Եդիր Սաղավար փրկության եւ պսակ շնացի գլուխ սորա, եւ Զեն անվթար ընդեմ հակառակամարտին։ Վաստորո եւ մեգողության փառավորես սուկս քեզ ընդորդվո եւ ընդ Սուրբ Հոգուի, Տարիքին եւ միշտ եւ Հավիտյանը Սավիներից ամեն խաղաղություն ամենեցուն։ Մեր Աստված ամենակար հայրտի արում մեր Հիսուսի Քրիստոսի, քեզ խոնարհեցուցան այն հավատացյալքս գլուխս յուրյանց, ձգյա զաներևույթ աչքու եւ որդի Աստոսա, եւ ըսգործը ձեռած սոցա հաջողի, եւ որդի կուսության ես ընթացը ստոցա ամրացով ժուշկալությամբ եւ ամենայն Աստված պաշտությամբ եւ պահյայի խաղաղությամբ։ Նարեք եւ այանե ծառայքս Քրիստոսի, եկյա հերախայությունը իմ մկրտություն։ Իմ մկրտություն է երկրի պաղություն, երկրի պաղի Սուրս Հանույս, երկրի պաղի Սուրս Հրանիս, Պահպանիչը հույս հավատացած Քրիստոս Աստծո, Պահիա պահպանող որդին առաջին փոխարցիալի ժողովրդս, ընդհովանյակ Սուրբ եւ պատվական աջակցող խաղաղության, քրկյա եւ ազատիա հերևելի եւ ամենօրյա շնորհույթի, արժանավորյա գողությամբ փառատրել ես մեզ ընդքով եւ Սուրբ Հոգուի, այժմ եւ միշտ եւ Հավիտյանը Սավիտենից ամեն։ Շնորհավորում եմ ժողովուրդ։ Մենք Սուրբ Մկրտության փոխարեն արարեցինք, որը հայաբերել ականջ եւ ամենաառաջին եւ հիմնականը որը քանով մարդի ընդհանուր չի մարդը բանով դիմացած փոքրն է ասած փոքր կամ ձեր ժամանակ ու ձեզ անի որ քեր որ մտնած բարոյի շնորհ հավելք որպես սուրբ յուրօն նայել Բարի գալուստ, ես ի ռեստորանային համալի
Այսօր հավաքվել ենք այս գեղեցիկ հյուրընկալ որպեսզի նշենք Մելուժան Մելիքյանի ծննդյան բարեդարձը 70 ամյակը։ Եվ հենց այսօր հայ առաքելական մայրաթոր եկեղեցիում տեղի ունեցավ Հայկի և Անի սուրբ մկրտության արարողությունը և այս պահին ևդ միշտ դարձան հայ քրիստոնյա։ Շնորհավոր կանաչ Ներոն, շնորհավոր սուրբ Ներոն։ Ես չհաշելով ձեզ համբերությունը, ձեր ծափ ողջունելով այս գեղեցիկ տոնական երեկոն, հայտարարում եմ բացված։ Հրոպեներանց մենք ողջունելու ենք մի միանց, սակայն ուրախությունը սկսելուց առաջ եկեք խմենք մի կենաց, որ խում են անխտիր բոլոր հանդիսությունների ժամանակ, և խում են հոտնկայս, մեր հայոց բանակի կենացը, մեր զինվոր ու սպայի կենացը, փոխկապոք Աստծո յուրաքանչյուր ծնող իր զավակին ճանապարհի ուրախ երկու պարով, ու երկու տարի հետո հպարտությամբ դիմավորի ու ասի, իմ հերոս տղա, եկել ես բարով, եկեք խոնարհվենք այն տղերքի հիշատակի առաջ, ովքեր բանակ գնալուց առաջ խոստացան, որ պիտի վերադառնան, տղեր, ձեզ բացակայել չենք համարում, որովհետև դուք անմահ հերոսներ եք, թեկուզ եկնային արքայությունից, Տեր ու Տիրակալն եք մեր ավետյաց երկրի, խոնարհվում եք ձեզ առաջ, եկեք մեկ րոպե լրությամբ հարգենք մեր անմահ հերոսների հիշատակը և Արտակ Դեղոյանի հիշատակը, հոտնկայս եկեք հարգենք։ Շնորհակալ եմ, կարող եք նստել։ Դե ինչ լսնենք բաժակներն ու սկսենք ինչի դեհարկ ավանդական բարով տեսանքից, բարով եկեք էր սիելի հրեր, թող որ հայ օջախում ամեն բացվող օրը աչքա լուսանքով սկսի, խոմենք Վարդերցյան կենացը։ Երջանիկ մի օր, որ ամեն տարի գալիս է ձեզ սյուր, դա ձեր ծնունդն է, ծնունդն է այսօր։ Եվ բարձրացնելով բարձրակ իմ ձեռքի, ասում եմ ես ձեզ շնորհավոր լինի։ Եղիք բախտավոր երջանիկ կյանքում, այսօր ձեր ծնունդն է, ասենք շնորհավոր, եկեք երեք անգամ բարձր ասենք շնորհավոր, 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 կանք ասողները կարող են մատնել և շնորհավոր են։ Yeah.
Очень просим,
Մկրտության խորհուրդը եկեղեցու խորհուրդներից առաջինն է։ Մկրտության մարմնուտք է գործում եկեղեցի և դառնում նրա անդամներից մեկը։ Ինչպես նաև մկրտությամբ և Սուրբ Հոգու շնորհիվ դառնում երկրի ժառանգորդ։ Եվ այսօր Մելիքյանների ընտանիքում կայացված ողջ հանդիսավոր առավակարգը։ Ես ձեզ շնորհավոր ձեր կանանց մերոնը, շնորհավոր Սուրբ Մերոն, եկեք բարձր ծափարենք մեր մկրտյալներին։ Ես խնդրեմ շրջեք և ձեր շնորհավորանքները ստացեք ձեզ հարազատներին, շնորհակալ եմ։ J'avais envie de dire bonjour à n'importe qui, mais ce fut toi, je t'ai dit n'importe quoi, il suffisait de te parler pour t'apprivoiser. Oh, Champs-Élysées. Avec des fous qui vivent la guitare à la main du soir au matin. Alors je t'ai accompagné, on a chanté, on a dansé, et on n'a même pas pensé à s'embrasser. Oh Champs-Élysées. Thank you.
Շանակում ենք երեկոն ժողջան, ինչպես ա տրամադրությունը։ Չէ, լավ չասիք, միատ է, ժողջան, ինչպես ա տրամադրությունը։ Այս ու լիշբան, ուզում եմ խմենք մեր մկրտյանների, ծնողների կենացը։ Սիրելի Մերժան և Սվետլաննա, այսօր ձեր ընտանիքում սուրբ օր է, այդ առիթով այստեղ հավաքվել են ամենահարազատ մտերիմ ձեզ համար թանկ մարդիկ, որպեսզի կիսելու քնապատկեն ձեր ուրախությունը, մասնակից է դառնան ձեր տոնին, անկեղծեն, օրհնեն ձեզ, Աստված թողորտի ձեր ընտանիքը, ձեզ հավերժել և երջանկություն, ձեր թանկ կենացը, սիրելի ծնողներ։
Շանակում ենք երեկոն և հայտնի քնքնակով գեղեցիկ կատարումը նվիրում են իր հայրիկին և իր ընկերներին և հրավիրում ենք սրայ կենտրոն որպեսի պարեն գնացի։ Thank you.
Se vaš kjerov mi ani, on živani.
te tourner un bruit. Yes, yes, see, let's see.
դեպի էկրանը։ Բարության աղբյուր շատ մաքուր քո կյանքի հետ քո միշտ են կանցեր սուրբ աղոտ քո մեզ համար աշխարը դու ես քո ուշեղ հոգով քո բարի խոսքով ու հարգանքով մենք մեծանում ենք բայց քո խորը աչքերում Ես որ չեմ մարի քեզ հետ հայրի թող մնա քո հոգին ուրախ հիանա ու սեղանը քո ախու հացով միշտ լիանա դիմաց ու անկասկած մենք մեծանում ենք բայց քո խորը աչքերում հայրիկ մեր մանկությունը երբեք երբեք չի դադարի միասին մենք մի մարդ հարազատ ու տաք սրտով ընտանիք ուսեր երջանիք ուսեր որ չէ Քույսեր, որ չէ մարի, քեզ հետ հայրի Եվս մեկ անգամ շնորհավորում ենք մեր այսօրվահոր Բելյանի, Մերժանի, Տափերը Վարդը։ Այնի ուշտ ես մեր նա, բարը
ծննդյան սորտը, եկեք հետ հաշվարկով, 5, 4, 3, 2, 3, Okay, I'm just a guy.
Եվ խմենք այսօրվա մեր հոբելյարի քույր եղբայրներին, մեր ուժանի Սեգֆրիդ սրահում եք, սրահում չէ, եկեք խմենք նրա կենացը, Ֆարիդայի կենացը, Թարիֆա սրահում եք, բարձր ծափարեն Թարիֆային ձեր կենացը, Սուսաննա սրահում եք, բարձր ծափարեք Սուսաննային, շատ բարձր, բախվել ձեզ ամենակարևորը առողջություն, եղեք առողջ մեր կողքին ու թող ձեր բոլոր նպատակները իրականանան։ Ձեզ արեգշատություն եւ բազում-բազում այսպիսի գեղեցիկ արետներ եւ սրան գտող բոլոր հարազատների ցան կենացը թողեմի։
Tengo la fiesta a tu boquita toda la noche.